Կյանքը չեմ ասելու ինչ նվեր է, բայանը կնկալա, բայց շամպայնի պես գնփալույա խոստանում եմ։ Անչի մարես հակաճառը, դիմացի, դիմացի մինչև նոր տարի կիմանաս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, աղաս ջան։ Ճանաչեցիք այսինքն։ Իհարկե։ Մենք ձեզ Armenia TV sitcom-ներից շատ ենք սիրում։ Ես էլ ձեր ծալվող էկրանով հեռախոսներից եմ շատ սիրում, ունեք։ Իհարկե։ Samsung Galaxy Z Flip 4։ Այդ դրամից։ Այս Flip-ը շատ հարմար է կլիպեր նայելու համար, բայց իր այդ մի հատ էլ ականջակալ է պետք։ Ինչ անլար ականջակալ խորտ կտաք։ Ոչ միայն խորուրդ կտանք, այլ նաև նվեր կտանք, համեցեք։ Օհո։ Սա ձեր հեռախոսը։ Իսկ սա մեր նվերը, Mobile Center Pro տեսակի ականջակալներ։ Խնդրեմ, բարով վայելեք։ Շնորհակալություն։ Ալո, լսի Սոն, այսօր առավոտը պարզվեց, որ Կրասնադարում մի հատ հերո բարեկամ ունենք, որի հետ էլի այսօր առավոտ պարզվեց, որ շատ մոտիկ ենք։ Հիմա ինքը 2 օրով գալիս է Երևան, ասում է գամ ստենդափըդ նայեմ։ Քեզ զանգել եմ Սոն ջան, որտեվ Թոմս չկա, sold out է։ Այն օրը դաժե ինձ առանց Թոմս ներս չէին թողում, հազիվ եմ մտել։ Ասեմ ինչ եմ առաջարկում։ Կարող են 2 տոմսը որտեվել էր ընկերուների հետ վերցնես։ Դկրվի էլի հետները ոյ, իրանք էլ Թոմսերը հետ կտան։ Սոնա ջան, աղջիկ դե կարծիլի ոնց մեկի հետ կռվի։ Մի բան ասալի, մի բան քթի դեմները, մի բան դիրելի, ես չտես բաները։ Ալո, Սոն, մի անջատ, ալո, ալո։ Պետքեմ գիժե։ Այս առես նոր տար որերին ոչ չգաժվես։ Ոյ, ազատ տեղ։ Արի, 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 լավ արի, լավ արի, արի, արի։ Ոյ, բարև գրիկ ջան, ոնց ես։ Լավ, մերսի։ Գրիկ ջան, մի հատ իրար սելֆի անենք, էլի։ Երեխիքը որ տանք դես, ոնց կուրախանան։ Մի րոպե, այսի դե, արի։ Հա, հա, շատ լավ է։ Գրիկ ջան, մեկ էլ քո այդ ամանորյա ստենդափին ոնց գանք։ Հրավիրատոմ չեմ ուզում, ես կառնեմ։ Հիմա դի ոնց անենք, ոնց դի անենք։ Ախպերս, քեզ խնդալու բան ասեմ, իմ ամանորյա ստենդափի տոմս ես էլ եմ ուզում, որ լինի հաստատ կառնեմ։ Կարող ա կանալ մանալ ունենաս, կառնեք 2 տոմս դասավորենք։ Չէ։ Ճիշտ ասած, նոր գրիկին տեսա, ինքն էլ չի կարող մանի։ Գրիկ ջան, երկար ես մնալու։ Ինգրոպը։ Դե իզ մի հատ տես, որտեվ ես ասում եմ շիկես գալիս է, էլի։ Ու գնա գնա։ Ապրես, ախպեր ջան։ Դե, լավ, լավ, ապրես։ Բարև ձեզ։ Այս նկարահանումներն արդեն ավարտել եք Armenia TV-ի։ Հա, ուեկել եմ այդ ժառանգությունը ծախսեմ։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Ինձ 4-5 տարեկան աղջիկ երեխայի համար շորիկա պետք, նվեր եմ ուզում տանել։ Չերեջիա։ Ահա որ։ Հեսա տեսականին ցույց տամ։ Նայեք, հեսա։ Այստեղ սայլ կա։ Լավնա։ Արգելիսը, տեղ կայանել չի կարելի, կտուգանվեք։ Դուրս եմ գալիս։ Յա։ Կարեն ջան, ես դու ես։ Հարգանքներս։ Մի հատ կարանք իրար այդ նկարը։ Կարանք, բայց դուք արդեն նկարվել եք։ Ո՞նց եմ սիրում ես քո բոցերը։ Այս բաժանողը Ստալոնեի հետ մի հատ նկար ունի։ Իրար այդ նկարվենք, տանեմ այդ նկարը չախը ցավը տանեմ։
Շնորհակալ եմ։ Հարազակ ջան, բրազամ էլի։ Ծավը տանեմ։ Մերսի, քեզ լավոր։ Հաստատ վերցնում եմ, գտա իմ ուզածը։ Ես դրա մարքում ձեզ կսպասեմ, շատ լավ։ Քանի որ ձեր գնումները գերազանցել են 100,000-ը, դուք ունեք լիք չեք։ Լուք։ Իսկ դա նշանակում է, որ գալիք տարում դուք ունեք ոչ միայն 4 մեքենաների շահելու հնարավորություն, այլ նաև մասնակցելու առաջիկա խաղարկության եզրափակիչ փուլին։ Ինչ լավ է։ Մերսի շատ։ Խնդրեմ։ Հուսամ շուտով խաղարկությանը կհանդիպենք ու էլ չենք բաժանվի։ Թե չէ արտակարգ արտակում սենարիստները չթողեցին, որ շահեմ։ Հիմա առանց իրանց կշահեմ։ Բարև ձեզ։ Բայ բարև ձեզ, ես ինձ սյուրպրիզը։ Բարձր ռեյտինգով սյուրպրիզը, մյուս եթերաշրջան ավելի բարձր է լինելու։ Իսկ կարելի է ձեզ հետ լուսանկարվել։ Այո, իհարկե, 10,000 դրամ։ Կատակ եմ առնում, իհարկե։ Յա, Գարիկ ջան, բարև, բարև ձեզ, անցնենք։ Իսկ ինչ կցանկանաք, Գարիկ ջան։ Ինձ մի հատ սև դարը սուրջ մեկ էլ մի հատ հիանալի տեսարանով պրեմիում դասի բնակարան, էլի։ Անցի, անցի։ Ինչ եղավ ես տաքսին է։ Ես ինչ ա կատարվում, կենտրոնը դարել է լրիվ լարս, ես ինչ պրոպկեք են։ Կներես աղբեր, բայց ես էլ չեմ կարա սպասեմ, պետք է ատմենի տանեմ։ Չտեմ ձեր սուրճը։ Ասի։ Գարիկ ջան, շենքում կա ամեն ինչ կոմֆորտով ապրելու համար։ Այգի, խաղահրապարակ, լողավազաններ, և շուրջորյա պահակային ծառայություն։ Սցիալական։ Գարիկ ջան, ես առաջարկում եմ վերցնես այ ես բնակարանը։ Այստեղ կլինես մենակ դու, թարմոթը և հիանալի տեսարանը դեպի Արարատ լեռը։ Իսկ եթե պատրաստ կլինի 2024-ի ամանորին։ Ոնց որ ես նոր տարում, մյուս նոր տարվա համար ինքդ քեզ նվեր կանես, էլի։ Շատ լավ է։ Ոնց որ 2020 թիվը ավտո եմ քշում, 2024-ի վել տուն ունեմ։ Պտես Թարուտում ոչ մեկ չունի։ Վերցնում եմ։ Տվեք պայմանագիրը։ Ահա պայմանագիրը, ծանոթացիր։ Էլի ծանոթանա որ տղան ծրագրել։ Բարև ձեզ, ձեզ մի հատ տարօրինակ խնդրանքով դիմեմ, էլի։ Լսում եմ, տղեկը։ Տաքսի ընդհանրապես գոյություն չունի։ Նայեցի ձեր մեքենայի կողմ, տեսա երկու կարևոր հատկություն։ Դուք ոչ մի տեղ չեք գնում ու շատ բարի աչքեր ունեք։ Հատկացա։ Ուզում ես քեզ ինչ-որ տեղ տանեմ։ Շատ եմ ուզում, ցավը տանեմ։ Տանեմ, իհարկե տանեմ։ Ամանորի շեմին մարդիկ պիտի իրար լավություն անեն։ Նստի հասար են գնում։
քեզ հիմա ես հյուրասիրում եմ գրիլյանի վանա քաբաբը։ Այն որ ոսկորի վրա են պատրաստում։ Այն որ ոսկորի վրա խզարում են։ Սենց ասեմ ինքը աշխարհի չեմպիոն է։ Կարելի ասել Մեսին այլ։ Տոշնի, սենց ասեմ Մեսի արագությամբ էլ վերում են։ Ախպերս քեզ կարելի է։ Արդյոք կարելի է ձեր կարվել։ Մերսի շատ։ Ուրեմն մեզ բերում ես մի հատ վանա քաբաբ, բանջարեղենային փունջ ու հայկական պանրի տեսականի։ Դեն զարմացած մին հայ ախպերս, նոր տարուն հաշված ժամեր են մնացել, եթե դվավատնում չանենք չենք հասցնի։ Ես արդեն հասցրել նվերներել ես առել, հա։ Հա, այս տարի ձմեր պապուն անցա նվերի տեսանկյունից։ Դու աղացն ես, չէ՞։ Ստենդափեր, դերասան։ Հա, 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 օպար ջան, աղացն եմ որ կամ։ Հա, դու լավ կատակերգու ես։ Երեխեքը քեզ սիրում են։ Լսի, ճանապարհին մի հատ մտնենք թորնիկներից հետ նկարվի, էլի։ Կոնֆետների հետ մի լավ անակնկալ էլ կստացվի։ Խնդիր չկա, Հոպար ջան, կոնֆետ ասեցիր, հիշեցի, որ խնդրեմ այս խանութի մոտ մի հատ կպահես։ Պահեմ, պահեմ։ Վայ, աղա ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, ձեր գալիք ամանորը շնորհավոր։ Շնորհակալություն, ձերն էլ, ինչ եք ցանկանում։ Դամի դել չիոկոլատո սորինի, պոր ֆավորե։ Ինչը իտալերենից թարգմանաբար նշանակում է, ինձ այս իտալական շոկոլադներից տվեք, խնդրում եմ, ազիզ։ Շատ լավ, որ գույներից տամ։ Բոլոր գույներից էլ տվեք, ինչպես ասում են, ինչքան գույները շատ, այնքան նոր տարին տոնական։ Հիմա։ Գցեցիք։ Ու լսեք։ Եսը գցեցիք։ Մի երկու հատ էլ այն գինիս տրեք։ Բավական է։ Շնորհակալություն։ Համեցիք։ Բարև ձեզ, Միրան ջան։ Բարև ձեզ, իմ պատվիրա ծաղկեփունջը պատրաստ է։ Ամբանական ծաղկեփունջ էր։ Այո, իհարկե, Հայկ Հավաքյանի Special Limited Edition հավաքածուից։ Խնդրեմ։ Այ, այստեղ փակցված է տարբերանշանով և պատվիրատուի անվան գրությամբ քարտ գրող ոսկե ձեռքը, ինչը հենց խորհրդանշում է ինքնատիպ ձեռագիրը։ Թույն։ Քարտն հետագայում ձեզ մշտապես 30% զեղչ կապահովի։ Շատ լավ, իսկ մեքենան նվիրելու պահը ո՞նց են կազմակերպում։ Ամեն ինչ պատրաստ է, Միրա ջան։ Պեղը ընտրել ենք։ Իսկ տեղի հետ կապված հիշում եք, չէ՞, հարկային շենքից ու աչքից հեռու։ Ամենահարմար տեղն է նվեր հանձնելու համար։ Մեկ էլ մի բան խնդրեմ էլի, որ նկարեք, հանկարծ YouTube չգցեք, թե չէ սկսելու են պարտքով փողա որոզել։ Չէ, ինչ եք ասում։ Մենք տեսանյութը հանձնում ենք ձեզ, դուք էլ ինչպես կցանկանաք, այդպես էլ կվարվեք։ Շատ լավ, դե ինչ հանդիպում։ Առայժմ։ Պան Արզումանյան, մի հատ ես էլի ձեր հետ կարվեմ։ Սենց։ Այ Հոբար ջան, Հայաստանի արտաքին պարտքի չափ մեջ շնորհակալություն քեզ։ Խնդրեմ, տղա ջան, ինչի համար։ Ես քեզ հիմա սպասեմ, չեմ ինչև գած։ Ան չիմար սպասես։ Ո՞նց։ Որ գնանք թորնիկների հետ նկարվելու։ Ան ճիշտ արա։ Ես շատ թորնիկներ ունես։ Ես շատ թորնիկներ ունեմ, աղա ջան, շատ։ Թարսայելի պապի ջան, ամեն ինչից ուշացել եմ, կներես ձև չունեմ։ Ոնց, դու հայտնի մարդ ես ու խոստացար։
Այդ հայտնին, որ ասում ես, գլխիս տափարիչը թռնում է։ Ախր այդ հայտնիությունը մեզ ավելի շատ չարչարանք է բերում, քան հաճույք։ Ամեն օր նկարահանումներ, ստենդափեր, գովազդի համար վճարի, զալի արենդա վճարի, ալգորիթմը փոխվեց, մի հատ երեխուս ծնունդը շնորհավորի, YouTube-ը մոնետիզացիան անջատեց, մի հատ էլ զալի զանգում արենդան են ուզում, այդ հայտնիությունը այստեղները սա հասել։ Այս շենքում ինչքան հայտնի մարդ կա, դա բոլորի համար բեռ է։ Անենց որ կներես, հարազատ, ձև չունեմ, ես հրաշագործ չեմ, որ ամեն ինչ հասցնեմ։ Իսկ ես հրաշագործ եմ, ու իմ կախարդական ուժը կօգտագործեմ օգնելու հայտնիներին, որ նրանք չտանջվեն հայտնիության բեռի տակ։ Այս պահից սկսած աստղերն հանրահայտ թող դառնան անհոգ, երջանիկ, անհայտ։ Բարև ձեզ, ձեր գալիք նոր տարի շնորհավոր։ Բարև ձեզ, ձերն էլ։ Բարև Ներսես ջան, ինձ ներս կթողնես, անցատուղտս մոռացել եմ։ Բարև ձեզ, իսկ դուք ով եք։ Լավն էր, մի քիչ հումոր է, բայց աշխատեց, Ներսես ջան։ Հարկներեք, բայց ուր եք գնում, ու որտեղից իմ անունը գիտեք։ Շարունակությունը շատ ավելի թույլ էր, մանավանդ նկարահանումից արդեն ուշանում եմ։ Հա, բայց կոնեք ասեք, ու՞մ մոտ եք գնում։ Թաքնված տեսախցիկ կա, հա? Եթե TV-ի է, ուրեմն անպայման պետք է թաքնված տեսախցիկ լինի։ Բարև ձեզ։ Վերևը, եթե չեք ասում ու մոտ եք եկել, մի կողմ կանգնեք, հա, մարդիկ անցնում են, խանգարում եք։ Լավ։ Զանգեմ տնօրինությանը, որ ինձ ես անիմաստ թաքնված տեսախցիկից ազատեմ։ Զանգեք։ Հա, տես այդ պայմանագիրը ստորագրեցին։ Հա, վերջապես էլի։ Բարև ձեզ, Գարիկ ջան, կարող եմ ձեզ հետ նկարվել։ Հա, իհարկե, սա վերջացնեմ։ Հա, դե լավ, դե քսան դա։ Այ հիմա կարող ենք նկարվել։ Չհասկացա։ Ա, ներողություն, դուք չէիք ուզում իմ հետ նկարվել նոր։ Բայց դու ո՞վ ես, որ քո հետ ուզենամ նկարվեմ։ Ես Գարիկն եմ, Սեփանյան Գարիկը։ Ես էլ Թարլանյան Գոհարն եմ, հետո ի՞նչ։ Սյուրպրիզի մեջի Գարունյա Սեփուհը լինեիր, ասեի հա։ Քներիք, ես սյուրպրիզում եմ խաղում, այնտեղ Սեփու անունով մարդ չկա։ Հա, հասկացա, դուք գիժեք, զանգ տամ ամուսնուս։ Վայ քուրիկ ջան, այստեղ փողոցում կիսաբաց լուսամուտներ չսարքեն, չեք ուզում նկարվել, տենց էլ ասեք հա։ Ստեցի մեքենաս, որ գնա։ Ես իմ ավտոնա։ Այսինքն։ Ո՞նց այսինքն, մի քիչ առաջ եկա ստեղ իմ համար կանգնեցի։ Կարամ համարներն էլ ասեմ, 02R020։ Հլը մի վարկյան, արա դու են տաքսիստը, չես որ մի քիչ առաջ հետաս նկարվեցիր։ Արգելիս, ես միայն մի տեղ եմ նկարվում, Կույր աշխարհ սերիալում։ Կույր աշխարհ սերիալում այս տղեն է նկարվում, գլավնի Խրալյան։ Դու մաքսիմում կարաս խաղաս, ասենք, Կույր տաքսիստ հեռուստա նովելում։ Ախպերի չի, շուտ արա, շուտ արա, վրազեմ, սյոմքի եմ, իչի, իչի ավտոից։ Լավ, եթե ես իմ ավտոն չի, հիմա խոտ չի ընգնելու, չէ։ Պրիմիտիվ բաներ ես ասում, իհարկե խոտ չի ընգնելու, ես ավտոն առաջորդանից ես եմ խոտ տպել։ Նոր տարի շնորհալու։ Համարները ուր են կորել հեռախոսիս մեջից։ Հաստատ մեկը մտել է հատուկ ջնջել է, թաքնված տեսախցիկի համար է, ես գիտեմ։ Բայց ես ինչ թաքնված տեսախցիկա, որ սենց լուրջ են նախապատրաստվել։ Ահա։
Ո՞վ է Ալիկը։ Ալիկ։ Այո։ Դե Սար Ներսես ջան։ Ալիկն է։ Ինչ Ալիկ։ Դե լավ է, ախպորպես ժամանակ չկա։ Դուք ո՞նց հասկացա, ուզում եք նկարվել ինձ հետ։ Հա, ուզում եմ։ Շուտ ասա, որտեղ են տեսախցիկները։ Ինչ տեսախցիկներ, հարգելիս։ Հակնված տեսախցիկներ, Ալիկ։ Ինչ աղալիկի մոննը Գուրգենը։ Դա ի՞նչ Գուրգեն։ Համար ասացի Ալիկ ինչի նայեցիր։ Որովհետև իր մականունը Կալիկը, Գուրգեն Մկրչյանն է, մեր երիտասարդ, շնորհալի, տաղանդավոր դերասաններից է։ Ընկեր ջան, դու արդեն ինձ անհանգստացնում ես։ Ներսես ջան, խնդրում եմ, ժամանակ չկա, ուշանում ենք, աղբորպես։ Դու ով ես, տեխնիկ ես, լուսավորող ես, օպերատոր ես, կրիմիոր ես։ Ասա ով ես, անցաթուղթդ գրեմ գնա։ Ես Մկրտիչ Արզումանյանն եմ, Մկրտիչ Արզումանյանը։ Օհոհոհոհո։ Մեր Արզոյի անուն ազգանունը տեղերով փոխել ես ձեռս առնում ինձ։ Արզունովա։ Ոնց։ Արզուման Մկրչյանը, մեր կոմեդիայի արքան։ Ահա, այն էլ ինքը։ Բարև, բարև։ Բարև Արզո ջան։ Գալիքը շնորհավոր։ Ֆոնդել։ Ես վերջինը լսել եք, ուրեմն մեկը մեքենայով գնում է այս գայշնիկը հետևից։ Անցնայի վարորդ, քաշի աչքանգնի։ Ես էլ ասում եմ, ձև չունեմ, աչք քաշեմ, ախպեր։ Ես Լևի եմ գնում։ Ասում եմ Լևի եմ գնում։ Ավելի Արզո ջան, մի սպանի։ Դե բաց, բաց անցնենք նկարանումից հուշացանք։ Եկեք, եկեք բացեն։ Բարես։ Ուզում ես ասել, ես վերջին արտակարգ արտակի մեջ հիրանք էին նկարահանվում։ Չէ, բա դու էիր նկարահանվել։ Ընկեր, դու լուրջ չես ճանաչում մեր Արզային։ Հայտնի դու հետ էր, կարգին հաղորդման Արզումանն ու Վազգենը, Վզգոն Արզոն։ Լավ ժամանակներ էին։ Պրոստը քեսից Վզգոն մտավ քաղաքականություն։ Կարեն ջան, մի հատ մտածի, հասկացի, ես ինչ է հետդ կատարվում։ Եթե այն քո բանալին էր։ Բայց ինչ բանալի է իմ մոտ։ Խրես, որտեղից ինձ։ Ավագ լեյտենանտ Հակոբյան, մեքենան սխալ է կայանել, հանեք այստեղից։ Հարգելիս, բայց սա իմ մեքենան չի։ Ո՞ւմ մեքենան է։ Մի հատ տաքսիստ կար, իմ ավտոն վերցրեց ու գնաց։ Մի հատ ձեր ձեռքի բանալի սեղմակը կսեղմեք։ Ոչ չեմ սեղմի, նայեք։ Հարգելիս, հիմա կատակի ժամանակ է, հանեք մեքենան։ Հարազատ ջան, բայց ես Կարեն Ասլանյանն եմ, հլի ինձ նայեք։ Հիմա շատ խիստ է, ուզում ես Կարեն Կարապետյանը եղի։ Քաղաքացի, մեքենան հանեք տարածքից։ Հիմա ես իմ ավտոնը, դենաս գոնե բենզինի փողը կհանեմ, մնումը տարիֆը բարձր լինի։ Հհմ, պատվեր եկավ, բայց ես ինչ որ անգա ես։ Գնացինք։ Ես հակտված տեսախցիկ չի, ես հակտված Արմագեդոնը։ Ո՞նց կարող ասենց բան լինի։ Ո՞վ եմ ես, ի՞նչ Արզո, ես ի՞նչ Շեքսպիրյան հարցեր են ինձ տանջում։ Ալո։ Մկրտիչ ջան, չես գալի բա գործի։ Ես կարծես թե եկել եմ, բայց ինձ ներս չեն թողնում։ Կինոթատրոն չեն թողնում։ Ի՞նչ կինոթատրոն, ես կինոթատրոնում եմ աշխատում։ Մկրտիչ ջան, խմած ես։ Ես խմ… Ես խմած չեմ։ Լավ, հասցեն ուղարկեք գամ։ Չէ, դու հաստատ խմած ես, բայց կուղարկեմ, արի։ Ասում եմ, ես խմած չեմ։ Ես
փողոցի վրա եմ դրաման եմ գոռում, հասցեն ուղարկեք։ Ասում եմ փողոցի վրա եմ դրաման գոռում եմ, հասցեն ուղարկեք, ես կգամ։ Ահա հիմա հիշում ես ինչ որ բան ու ժպտում ես։ Հիշում ես, ժպտում ես։ Բարև ձեզ։ Հիշում ես, որ ուշացել ես, արագացնում ես։ Հա, կներեք։ Հիշում ես, որ ժպտում ես։ Արի պատրաստ եմ։ Այ նկարի։ Իսկ սուրճս։ Ինչ սուրճ։ Քո սուրճը։ Քո սուրճը։ Չգիտեմ, կար, երևի պատրաստ է, չգիտեմ։ Մարիամ ջան, դու գուշակ չես հետս երևիներով ես խոսում։ Դու իմ ես ֆոտոստուդիայի բանն ես, ադմինիստրատորն ես։ Ու սուրճը մտնում է քո պարտականությունների մեջ։ Անցի։ Ինչ։ Ինչ ասացիր։ Կարկողա գժվել ես։ Լսի, ոչ տարիքը տա թույլ տալիս, որ գժվես, ոչ էլ աշխատածդ փողը։ Իսկ ահա պրանկ եք անում, ուֆ, լավ, արի նկարի ժամանակ չեմ, ասցի ուշանում եմ։ Դու կարող ես լավ չես։ Կարող ես դու լավ չես։ Ի դու հեռացված ես աշխատանքից։ Հա, գնա։ Բայց հիմա ինչ եմ անելու, առանց աշխատանք ինչ եմ անելու։ Սպասի, ես հետևորդներից պետք է սրա մասին ասեմ, մի վարկյան։ Հեռացված ես աշխատանք։ Ինչ։ Հետևորդներից չկան։ Շատ են։ Հա։ 244,000 Կոֆե դնելով ոնց էլ այդքան հավաքել ես, լավ, գնա, գնա, քշքշ։ Դուրս արի։ Չէ, մի վարկյան։ Ստեղ ինչ որ բան է կատարվում, մի վարկյան։ Գրիգ ջան։ Բայց ինչ ես տեղ նստել։ Լավ տեղ ես տեղ նստեցի։ Հա, տեղը լավ տեղ է, հա։ Բայց մենք իրար հետ գործում ենք։ Ինչ գործ, օպար։ Ինչ որ դու լավ ես անում, կտրտելը։ Բարը ուզում ա ստենդափ կազմակերպի, ինչ շատ են էլի ասում Գրիգ ջան, ու մորդ կդրտում ա։ Հասկացեք ես, Հոպար ջան, բա որդ է խոսանք։ Որի կոսեմ։ Սյո, դե դու գնա ես գալիս եմ։ Կարեն։ Ես ինչ ես անում։ Ես քշում եմ, նայ, քշում եմ իր։ Տաքսի եմ քշում, ապեր։ Ինչի՞։ Ինձ էլ ոչ մեկ չի ճանաչում։ Ապաց
Հետո մի օր գալու էր Կարեն ջան։ Փարքը հավերս չի։ Չէ, ախր Միր ջան, իրականում ամեն ինչ ուրիշ ձև է եղել։ Ինձ թվում է ապել, ես այդ փարքը կյանքում երբեք չեմ ունեցել։ Հա, տենց մի նայի, ապեր, այդ փարքը հիմա իմ տեղը նա տաքսիստա վայելում։ Այսօր ավտոս նենց նստեց, քշեց գնաց, ես կյանքում իմ ավտոն տենց չէի քշել։ Ու գիտես ես ինչ եմ հասկացել, ինձ թվում է ես երբեք էլ չեմ եղել հայտնի, սիրված երգիչ դերասան Կարեն Ասլանյանը, հասկանում ես, չգիտեմ, միր, խնդրում եմ մի գնա, հիմա եթե դու դուրս գաս, պատվերը չեղարկես, չէ, գիտես իմ հետ ինչ կլինի, ապեր վարկանիշս կնգնի, այլ ինձ պատվեր չի գա, բա ես ինչ եմ անելու, ոնց եմ բաց փող առնելու, Միր ջան, դու մենակ ասա ուր ես ուզում, ես քեզ տանեմ ամենալավ ճանապարներով, ամենաիդեալական, առանց խցանման, ոնց ուզես տանեմ քեզ, մենակ մի գնա էլի, ապեր, լավ, դե գնացինք, բա ես քո ցավը տանեմ, ինչ դնեմ լսես, միա տարի դնեմ են գնա-գնա կյանքը քովա էլի, այտենց գնա-գնայտա գնանք իրար հետ երկու ախպեր, չէ, արի ես ինչ լավ, ես ինչ հավ ես սորա, դերատի ձանը մեզ սորա։ Սկսի։ Ինչ է? Ձուկ կտրտելը ինչ է? Ես պետք այսի կտրտեմ։ Չէ, Ջո Բայդենը, դու բայլով տյանի։ Հոպարշ, ոնցո իրար լավ չենք հասկանում, նայ։ Դու ինձ ասացիր արի բանկայի հետ խոսալու, ես եկա, մտածեցի ինչ-որ ստենդափի հետ կապված բան ենք խոսալու։ Ինչ ստենդափ։ Իմ ստենդափի, վայ գրիգ գրիգը։ Ճիշտ է, խոհանոցում աշխատելուց քո մոտ լավ բոցեր ստացվում է, նույնիսկ մեր գազի փեջից էլ լավ բոցեր։ Ես մեկն էլ վատը չէր, գիտես։ Ու հրակ-հրակ սարկել ես վայ գրիկ-գրիկ, հա? Ինչ հրակ? Այլ հայտի ստենդափ է էլի հրակը, իրա ստենդափը տենց էլ կոչվում է, ույ հրակ-հրակ, կամել են ժմոտ բալոտը, որ յութուբում անում, են որ չի սիրում փող դա էլի։ Սիրյանի կձիպ քաջիկներ, ստենդափերը ես եմ, սպասես իմ վիդյոն ցույց տամ յութուբի, երևի մի բան խառնում ես, հոպար, մի բան ոնց որ սառնում ես, ես քեզ սենց ասեմ, ես ամտնեմ իմ յութուբի ալիքը, մի օր պես ստենդափս, ուր է յութուբիս ալիքը, սպասի, ես ինչ ա, ախպեր ավտոն գալիս ա փոթիս, ես հրագնա, զանգում ասում եմ բան չկա, մի հատ խազա, ավտոն գալի հաստատ, ես իմ հումորն եմ անում, ես էի անում, հոպար, ես էի կատարում, հոպար, ես էի, Եսի երեկ ես էի անում, երեկ որն ես մի տարի, եսի իմ մեջում գցած ես եմ եսի անում, ես ինչ մնում է։ Գև։ Վերցել է ինձից անում, ա։ Մյա ձանգեք նարկո դիսպանսեր թողան իրան տան են, ես աշկիս արգելված նյութեր ա օգտագործել, ու հիմա հալյուցինացիաների մեջ անգել։ Չէ, հոպաշը, գև ջան, մի վերքի ոնց զանգի, կատակ էի անում այո ֆար ջան, բոցերների մասի, նոր տարուն մի քիչ բոցեր անենք, ինչպես ասին բոցերը փորը բան էլի, ասի նոր տարի ամանորը մի քիչ արկայծ ենք էլի, ամանորյա լինենք էլի իրար հետ։ Եվա, արկայցեցինք, վերջացենք, կդրտան։ Հետ ինչ բարացի հոտակալի։ Ու հասրավ ես իչա կատան հումոնա։ Սուշցուկ։ Հարվցիս։ Հարվցիս։ Հա պասար մենակ է նաղջիկը չի, որ չի ճանաչում, ես ոչ մի չի ճանաչում։ Հայ քեզ բան, ես լրիվ են սերիալների հայտնի արտահայտությամբ ես հատարը։ Բա հիմա ինչ ենք անելու։ Այս կարող ես որ բանում կերը թունավորվել եմ, ընգել եմ կոմայի մեջ, ու ես արտանալու եմ, հե? Չէ, որ կոմայի մեջ ընեի, հաստատ անհասանելի կլինեի։ Հալո, բարձես, ես իմ տունը վարձով եմ տալիս։ Չէ, դե, որ ասում եք, ուրեմն տալիս եմ, հա, կմոտենամ, կներեք իսկ կարակն էդ հասեն ուղարկեք։
Չես հավատանում, ագի չես հավատե Սամոնուրի հետ կապված, գլուխս նա սխարն է, հասցս մոռացել եմ, էլի։ Նա։ Ո՞նց եմ ես իմ տունը վարձով տալի, եթե այն տունը պատրաստ չի։ Որտեղ են մնալու։ Հալա կգնամ գյուղ մերաստանը կմնամ, էլ։ Գործ ունեք էստեղ, ինչ եք նստել աթորեն։ Որ գրիմ անես։ Իսկ դուք ով եք, որ ես ձեզ գրիմ անեմ։ Երևի նորեկ եք, հայոց մեր ոլորտում։ Տղա ջան, ես արդեն 20 տարի է գրիմ եմ անում։ Նենց որ նորեկը երևի դուք եք։ Ես աղաս եմ, ազիս։ Այս պրոյեկտում իրար հետ ենք աշխատում։ Ինչ աղաս։ Աղասը ստենդափեր, հեշ չես լսե, անչի իմար։ Լսել եմ, բայց դա լեննականցի Մալխասի բառերն ա։ Ինչ լեննականցի Մալխաս, անչի իմարը կիրովականցիներն են ասում։ Այո, ու հենց ֆիշկան էտ ա, որ լեննականցին շատ խնդալու ու նման կրկնօրինակում ա դա։ Էտ ա հումորը, թե չէ կիրովականցին որ ասի, ինչ կա խնդալու այդտեղ։ Հա, էս է Սերգեյն ու Ալիկը։ Սերգեյ ջան, ճանաչում ես ես գրիմի օրին։ Կները դուք ով եք։ Այ հորոսալով։ Ես ի՞նչ պարանք եք անում։ Ես եմ աղասն եմ Սերգեյ։ Առաջինը Սերգեյ չի, Արզումանը։ Երկրորդն էլ ի՞նչ աղաս։ Լավ ես ի՞նչ ջանջալ պարանք եք անում։ Էդ տենց Յանի տենց խնդալու է, էլի, որ ինձ չեք ճանաչում, հա։ Անչի իմար ես բրդըմ ուզում ես նստես նստի։ Ալիկ, դու էլ ես ես պրոյեկտում։ Իմ անունը Գուրգեն ա։ Вы хозяин квартиры? Да, добрый вечер. Добрый вечер. Ռոջան, ты поверни на свое право остановись, я сам покажу дом, да? А, пастер. А ты давай раньше сказал, это мой дом, я сам покажу. Я вас подожду. Жди. Проходите, я сейчас квартиру покажу. Проходите. А это наша спальня. Ну, здесь одна спальня, не спальня. Если спальня маленькая, тогда это спальня. А если большой, как это спальня. Ну, на армянском так переводится, или вон сюда. Очень мягкий. А это у нас душ. Как говорится, у душ, хамуш, таш, туш. Один раз душ, а потом мртуш, портуш. Покури и опять душ. Отлично. Все это здорово, конечно. Кроме мртуш, портуш. Показывайте дальше. А это у нас зал. Как бы Новый год, у нас стол тоже новогодний. У нас здесь очень вкусная еда. Там есть дольма, блинчик, чараз-мараз, нагасовини-мовини. Так выглядит новогодний армянский стол? Да, это армянский стандарт. Но у нас есть традиция. С армянским стандартом должен всегда быть водка русский стандарт. Великолепно. Я беру эту квартиру. Да? Да. Давай выпьем за это. Тайна Джан, а тебе вазитель не нужен? Привез, отвез, туда-сюда, мертуш, пертуш. Это тоже могу. Ладно, только туда-сюда. Умиц, умиц, Сергей, кезис чей спас. Иск ду, Алик, мтаци папа, айт инче спатас ханелу. Чи карели, ели? Арган капет кунен алу. Эстеона. Кнерек, казатек тарацкан. Ներսես ջան, ախպեր ջան, ես եմ, աղասնա։
քեզ ինչ ա եղել։ Այսօր էս ինչ ծաներ օր է։ Այսօր մեկն էլ եկել էր ասում էր թե բա արտակարգ արտակի դերը ես եմ խաղացել։ Սա իրաց աստղերի տեղ են դրել։ Պարքին են նախանձում ներսես ջան, գիտեն հեշտ է։ Էլ չգիտեն ջայլ տարիներից սկսած, այն ԿՎՄ-ներից սկսած ինչքան ենք աշխատել, որ սրան հասնենք։ ԿՎՄ չի, ԿՎՆ ա։ Կլուբ վիսյոլի խինախոճի։ ԿՎՆ չի, ԿՎՄ ա։ Կլուբ վիսյոլի խմալադիխ։ Դե լավ, ասում ենք ուզում ենք աստղ դառնանք։ Լավ, լավ, մի խանգարեք մարդկանց, տարածքն ազատեք ստեղ, մազ են գտնում։ Երեխեք ջան, բարև ձեզ, ես եկա։ Այս հանկեր Արփին էլ գա, անցնենք դասարան։ Կներեք, բայց դուք ո՞վ եք։ Հայք ջան, ի՞նչ ա նշանակում դուք ո՞վ եք։ Բայց դուք իմ անունը որտեղից գիտեք։ Ես պրանք եք անում, ոնց որ ասեմ ձեզ շատ բնական եք անում։ Այ ես ուզում եմ ես արտիստիզմը բեմի վրա դրսևորեք, հասկանու՞մ եք, որ երկերուս մենակ չերկեք, հոգով երկեք, էմոցիայով երկեք, միմիկայով երկեք։ Ապե։ Դու ինչ ես ուզում ես երեխեքից։ Մանուկ ես դու ես ես պրանքի մեջ։ Դու իմ անունն էլ գիտես։ Մանուկ մերա։ Մանուկ կարող ա դու մանյակ ես։ Կամել գիշ։ Մանուկ, մանուկ։ Գիշա, գիշա, ինքը գիշա, կներեք, ինքը գիշա, կապես գիշա։ Մանուկ։ Հասկանում, ինձ մեկը կբացատրի, մենք ինչի ենք հենց կինոթատրոնի դահլիճում հավաքվել։ Որովհետև պարզվում է ես կինոթատրոնում կինո եմ ցույց տալիս։ Իսկ դուք ինչով եք զբաղվում այս զուգահեռ աշխարհում։ Ես տաքսիստ եմ, Մկո ջան։ Ես էլ առաքիչ եմ։ Ես ու Միրանն էլ մանկական սրճարանում անիմատորներ ենք։ Ես էլ խոհարար եմ։ Հա ոնց հասկացա, ամենահարմարը Կարենի գործն է։ Շատ հանգիստ տաքսի քշելուց կարաս ասես։ Ես ու Սախկյանք տաքսո շոֆեր չեմ եղել, գիտեք ինչ սերիալներում եմ խաղացել։ Շատ ծիծաղելի է, բայց ամեն շատ լացելու։ Տրագիկոմեդիա ես կասեի։ Դրա համար մենք հիմա հավաքվել ենք, որ պարզենք ո՞նց եղավ այդ ամենը, ինչից սկսվեց, ինչի մենք արդյոք հնարավոր է այդ ամենը հետ բերել։ Գար, դու ես զուգահեռ աշխարհում ինչով ես զբաղվում։ Ոչ, ես գործազուրկ եմ, տունս ես վարձը տվել եմ ռուսներին, այդ փողով ապրում եմ էլի։ Գարիկ։ Հա։ Իսկ կարող է ինչ-որ հայ ընտանիքի հանել ես տնիցդ, որ ավելի թանկով ռուսներին տաս, ու դրա համար էլ պատժվել ենք մենք։ Արփի ջան, դու ինձ 100 տարիա ճանաչում ես, ես ընդունակ եմ այդպես բան, իհարկե ոչ։ Կներեք, ուշացա։ Շա, էդ ինչ ես ֆորմով, նկարանները վերջացրել ենք։ Որովհետև ես նոր իրականության մեջ ես էլի ոստիկան եմ։ Հա, փաստորեն մեջից էդ կար էլի, տենց ճիշտ ենք ընտրել։ Գարիկը սպան։ Ոչ, ոչ, թե մեջից էդ կար։ Ինքը ստացի։ Ինքը իրոք ոստիկան է, այս էլեկտրաշոկերն էլ իսկական է։ Սերիալը չէ, որ ձևական ընկնես թփրտաս։ Մստի, մստի, խնդրում եմ, մստի։ Կներես, իսկ ես ըմի։ Ագրեսիվ է։ Լավ, քանի որ product placement-ի ժամը եկել է, առաջարկում եմ մի հատ սուրճ խմենք ու թարմանանք։ Տեսնենք ինչից սկսվեց, որ կետից սկսվեց, ինչը մի բան այն ձևով չգնաց, որ մենք հայտնվեցինք այս իրավիճակում։ Մեծամասնականով ես Մկոյի ասացին կողմ եմ։ Ու որպեսզի ես պենսիում 3-ի դեմքերով չմստենք, առաջարկում եմ հատ բուչինո պարտի անենք։ Բուչինո կապուչինո, բոլորին պոլնի բակ, զապրավկա։ Դեմ չեմ, բայց ինչի ես պետքա պատրաստեմ։ Դե որովհետև մեջների հարազատը դու ես, Ֆիփսի մեջ ջան։ Սիտքոմը վաղուց վերջացել է։ Սիտքոմը վերջացել է, բայց հենա ինչ կինոյա սկսվել։ Մենք հիմա պետքա իրարից բռնվենք, իրար թե ու թիկունք դինենք, որ այս ամենի տակից դուրս գանք։ Հենց որ
տնորենի կաբինետը կող քնա, դստրիկս, պատրաստիր։ Մարիա, Մարիա, իրար հետ կսարկենք։ Ես էլ եմ գալիս, երեխեք։ Ես հասկացա։ Ինչ։ Մի քանի օր առաջ Վարդիս մուծումը ուշացրել էի։ Բանկը 100% սեփսուցակ գցելու փոխարեն գցել է զուգահեռ աշխարհ։ Անհնար է։ Բանկը իրան տես բան թույլ չի տա։ Ամեն զուգահեռ աշխարհից իր փողերը ո՞նց է ստանալու, հա։ Մենք էլ հոբ Վարդ չենք ուշացրել, որ հիմա ստեղ քո հետ նստած ենք։ Հա, մենք ընդհանրապես Վարդ չունենք։ Ա, աչի բռնում, թե չի բռնում, ճիշտ է։ Օրո։ Մեր շենքում մեծ գուշակ կնի կա ապրում։ Երեկ ես իմ ավտոն կանգնացել է իրա Nissan March-ի տեղը։ Ասում կարող է գժվել է այդ կնիկը, իրականությունը խառնել է, մեզ գցել է զուգահեռ աշխարհ։ Դու էլի փր բան ասացիր գրիկ։ Այդ գուշակը այդքան հնարավորություն ունենար իրա Nissan March-ը կփոխեր, ոչ թե մեր իրականությունը։ Որ դες տաքսիստները խելացի են, էլի։ Հələ սպասի։ Հələ սպասի։ Ես հասկացել եմ ինչ արել։ Ես այսօր չէի կարողանում տաքսի կանչեի։ Մի հատ 21 էր կանգնած։ Ռեգին սպիտակ մորուքով պապի է։ Ինձ էլ ասում էր գնանք թորնիկներից հետ նկարվենք։ Բա հետո, հետո։ Դե ես թեթև բողոքեցի իրան հայտնի լինելուց ու ասացի, որ հայտնի լինելը ավելի շատ տանջանքա, քան հաճույք։ Ու տենց էլ չգնացի թորնիկների հետ նկարվելու։ Մի ռոպե։ Այսինքն դու հանդիպել ես իսկական ձմեր պապիկին։ Արփի անհնար բան ես ասում է, ո՞նց կարա ձմեր պապին 21-ով մանգա։ Բա կարող է դես Տիդայով մանգալիս։ 21-ը իր եղնիկներով կարգնա փոխակերպված։ Դե ո՞նց էր մոխրոտ մուլտիկի մեջ դդումը դարձել էր կարգ, չէ՞։ Ահա եղնիկները դարձել են 21։ Մայրամ ջան, ես ինչ ֆանտաստիկ տրիլոգիա ես պատմում։ Ես վերջի ավատարին տվի իր անցալ լրիվ։ Գարիկ, մի ակնթարթում մեզ դադարեց ճանաչել մի ողջ հանրություն, ու դու դեռ չես հավատում ֆանտաստիկայի։ Տակ, իմի բերենք միջանկյալ տվյալները։ Կանայք հրաշքներին հավատում են, իսկ տղամարդիկ ոչ։ Դե եթե հրաշքներին չեք հավատում, բերկացեք գնացեք ստեղից, ինչի՞ եք նստել։ Գրիգ ջան, դու գնա քո աղցանները կտրատի առաքի։ Կարեն ջան, գնա տաքսից քշի։ Գարիկ ջան, ես գործազուրկ մարդ եմ, Արփի ջան, ես կմնամ ստեղ։ Հրաշքները չգիտեմ, բայց ես մի բանի հավատում եմ, որ ես նոր տարվա շեմին մեզ այսօրը կարակցի մենակ աղասը։ Ահա։ Այս ինչից հասկանայի, որ ինքը ձմեր պապին էր։ Աղասես նոր տար ունես խցանումներին, անծանոթ մարդու լրիվ անվճար, ով կտաներ, հա՞, բարձա ձմեր պապին։ Ճիշտ ասում, ինձ կխեղդեմ քեզ աղաստը։ Բախտը բերեց պատվեր եկավ։ Կար, կար։ Ուր ես գնում, ի՞նչ պատվեր, մենք ձմեր պապին պիտի գտնենք։ Բա պատվեր ես։ Կար։ Ախր ես, նոր տարվա շեմին ես միլիոնանոց քաղաքում ո՞նց գտնենք։ Երեխեք, մի բան ասեմ, ծիծաղեք մենակ, հիշում եք մեր մանկության տարիներին ձմեր պապիկը ո՞նց էր գալիս։ Հա, ես հիշում եմ, բոլորով կանչում էինք ձմեր պապի։ Ահա, դարի կանչենք։ Երբ համաձայն եմ, ձմեր պապիկին գտնելու միակ միջոցը հիմա դա է, գնացինք։ Ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի։ Միրա, մկո։ Գրիկ, ողորմպես էլի գրիգից յան տվեք էլի։ Ես խոհարար մարդ եմ, գիշերն է սմենի եմ, պետք է քնեմ իշտ ձմեր պապի։ Կարեն։ Գարիկ։ Ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի։ Սիրելի մորքուր, ինչու եք խանգարում։ Մենք էստեղ ձմեր պապին եք կանչում, իսկ դուք գնացեք, դուրս եկեք, մի խոչընդոտեք մեր խաղաղ միջոցառմանը, դուրս եկեք։
Զանգ է գալիս։ Ձմեր պապն է։ Ձմեր պապն է։ Պապ, բարև ձեզ, թորնիկներս։ Շնորհավոր ամանոր։ Բարև ձեզ, ձմեր պապի։ Ձմեր պապ, հիշեցիք ինձ։ Իհարկե հիշեցի։ Չէ որ ես եմ քեզ զանգում։ Դե, ի՞նչ, հանեցիք նվերս։ Լավ է անհայտ լինելը։ Ձմեր պապի ջան, ախր ես ախասին ինչի եք լսում։ Ինքը հայավարի դժգոհել է իր մոտ, մեր մոտ, ամեն ինչ լավ է իրականում, շատ լավ է։ Հա՞։ Ճիշտ է, հայտնի լինել է իր մինուսները ունի, բայց մենք բոլորս սիրում ենք մեր աշխատանքը։ Համ էլ մարդիկ մեզ սիրում են։ Ձմեր պապից հավատարում, համ էլ փող էինք աշխատում մտեղ էլի, հիմա ստիպես տունը Վարսով եք տվել, որ յոլա գնանք, հիմա այդ մարդիկ որ գնացին ինչ ենք անելու։ Հելիքը լացեսելիս, դրա քաշվացնենք։ Ձմեր պապի խնդրում է մելից հավատանեմ, արի մեզ այդ բեյս փեշերով հետ մեր ջնջի նորից այդ հին մեր հայտի կարգավիճակին կանգնելի, խնդրում եմ։ Ձմեր պապիկ նկատի ունի բեքսպեյսերով։ Հա, բեքսպեյսերով։ Խնդրում ենք էլի, ձմեր պապ, խնդրում ենք։ Այլի, շատ ենք խնդրում ենք, խնդրում ենք։ Ձմեր պապ, խնդրում ենք, էլի պապի, խնդրում ենք։ Շատ, հազար բանկա, ծախսեր կան, բաներ կան։ Հա, բայց ցավոք սրտի կախարդանքը բեքսպեյս չունի։ Բայց ելք կա։ Այդ դուք հայտնիության օրոք ժպիտ եք պարգևել ու ուրախացրել մարդկանց։ Ձեզ դրա համար են սիրել, չէ՞։ Այ հիմա, եթե դուք լինելով անհայտ կարողանաք նորից ուրախացնել մարդկանց, կախարդանքը կվերանա։ Դե, եվս մի անգամ շնորհավոր ամանոր և ամենայն բարիք։ Արփի, ասացիր որտեղ եք աշխատում, մանկական սրճարանում անիմատորներ եք։ Ես էլ տաքսիստ եմ, ոնց էլ բացել եկավ։ Արի Ազիզ, արի, քեզ ավելի ա պետք։ Վայ, շնորհակալ եմ շատ։ Ան չի մար։ Ա, ստացած ա, ի՞նչ ես։ Վայ, շնորհակալ եմ շատ։ Ջալո Սաղաշ ջան, քո մոտակա ստենդափի 2 տոմս ունեմ։ Անպայման կտեստվենք։ Լավ է, աղբեր ջան, ես հեսա մի հատ մետրո կբռնեմ, կգնամ։ Ախաշ, ես ինեմ քեզ նման ամբողջ օրը աշխատել։ Հոգնած եմ։ Լավ։ Լավ, հիմա տուն եմ գալիս։ Մինչև 12-ը կաշխատեմ ամեն ինչ պատրաստել։ Լավ։ Կներեք, էլի, կներեք։ Տտանը ոչ մի բան սարքել պետք չի, ձեր ամանորյա սեղանը ես անուշ լինի։ Բայց ես չեմ կարող սա ընդունել։ Չէ, ոնց չեմ կարող ընդունել, կնեղանամ, էսի իմ կողմից ամանորյա նվեր է, ավելի ճիշտ մեր կողմից։ Վայ, հիմա ում ասեմ Գրիգի ինձ ամանորյա նվերա տվել, չի հավատա։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ձեր գալիք նոր տարին շնորհավոր։ Ձեն է։ Շատ շնորհակալ եմ։ Ասեց գրիկ, ասեց գրիկ, չէ, բույ հերակ, հերակ, համ պոտնում չեն ավատա, կերիշ շնան։ Այնա ճան, զրասվից է, հետը Վլադիկա կվարդիրի, գարիք։ Դա, գարիք, զրաստուց։ Այնա ճան, յա ռիշիլ հետը մեզ ձենիքնի բրած ատվաս։ Կաղբի նավագոտնի պադարը, կելի ոնցոր։ Նիչիմ ոսիբ է։ Գարիք,
вы меня прям так обрадовали. Армянские мужчины всегда радуют женщин. Как говорится, радоваться. Хочу тебя сегодня радоваться, Ливонцов. Спасибо большое. Кстати, Гарик, я тут слышала, что в Армении вы звезда из телевизора. Вы правильно слышали? Да, можете прямо сейчас включить Армения ТВ и увидеть меня. Да, чао. Пара чанкова, потому что я сам тун верадарну, мы тун на верадарну минц. Чао. Տատի ջան, թույլ տվեք օգնեմ ձեզ։ Եկեք։ Չէ, գումար պետք չի։ Այս ամեն ինչ իմ սրտի է, մենակ ասեք, ուր ուղեկցեմ ձեզ։ Խնդրեմ։ Տղա ջան, ինձ այլևս ուղեկցելու կարիք չկա, ես առաջին հարկում եմ ապրում։ Շատ շնորհակալ եմ, չեք պատկերացնի ինչ հաճելի անակնկալ մատուցեցիք։ Վայ, տատի ջան, ինչ եք ասում, համարեք ես փոքրիկ ամանորյա նվեր։ Ես մի լավ բան գիտեմ, ասում են ամանորին բոլորը պետք է իրար, ի սրտե լավություն անեն։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ ուրախ տարի։ Ոնց էի ես քեզ կարոտել։ Արջուկն ու նապաստակը ընկերանան։ Ծափարենք Արջուկին ու նապաստակին ու նրանց հրավիրենք այստեղ, որպեսզի նրանք շնորհավորեն ձեր ամանորն ու սուրբ ծնունդը։ Արջուկ, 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 շնորհավորի համ միանգամից երեխաների։ Դե, սիրելի երեխաներ, շնորհավոր, նոր, տարի։ Ջան, բարև ձեզ, մենք կինո ենք պլանավորում նկարենք, ուզենայինք ձեզ հրավիրել գլխավոր դերի համար, ինչ կասեք? Ինչ պիտի ասեք, ես ձեր ցավը տանեմ, ասեք որտեղ ենք հանդիպում.
պատրաստ ես? Ահա։ Միրան սա ի՞նչ է։ Ասա խնդրում եմ, պայթում եմ հետաքրքրությունից։ Մի պայթի մի վարկանից գալիս եմ, սպասի։ Միրան, անկեղծ չէի պատկերացնում, որ սենց նվեր կլինի։ Բա ամենը լավ նվերը հենց էդ է, որ ընդհանրապես չես պատկերացնում, աղբի։ Բայց դու մոռացել ես, որ մենք այսօր էլի նվեր ունենք հանձնելու։ Ո՞ւմ։ Մեր հանդիսատեսին, Armenia TV-ի ամանորի համերգը մենք ենք վարում, աղբի, մոռացել ես։ Ճիշտ ոզիկին։